Բայց ինչ հանգամանքներ հաշվի առնելով միացաք կուսակցությանը։ Ես կարծում եմ, ամեն ինչը շատ տրամաբանական եւ բնական զարգացումներ ա տեղի ունեցել։ Ես 20 թվականից սենց թե նենց ընդդիմադիր բոլոր շարժումներին մասնակից եմ։ Ես ամենօրյա հասարակական ակտիվ գործունեություն եմ ծավալում եւ հետեւաբար, ասեք, որևէ նոր կոնտակտ, որևէ նոր շփում, որևէ բան գոյ չի, ամեն ինչ շատ բնական ճանապարհով մարդիկ ինձ ճանաչում են, մարդկանց հետ իմ շփումները պարբերական բնույթ են կրում, այդ շարժման մեջ, այդ միջավայրում որևէ մարդ չկա, որին ես պետք է նոր ծանոթանամ, նոր հրավիրեն, նոր ճանաչեմ, մարդկանց հետ մենք մշտական շփումների մեջ ենք եւ Պարոն Ղազարյան, բանն այն է, որ դուք նախկին իշխանությունների հետ, մասնավորապես Սերժ Սարգսյանի հետ կապ ունեցող անձ եք եւ այդ հանգամանքով պայմանավորված քննադատվեց Սամվել Կարապետյանի թիմը։ Դե անմիտ քննադատ, այսինքն ինչ է նշանակում։ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում ես եղել եմ Վայոց Ձորի մարզպետ, ես եղել եմ Լեհաստանում Հայաստանի դեսպան։ Այդ ընկետի իրանք իմ կենսագրության մասն է կազմում, որ ես հպարտությամբ եմ։ Ես ինձ հնարավորություն է տրվել ծառայել մեր պետությանը, ես բարեխղճորեն իմ ծառայողական պարտականությունները կատարել եմ։ Բայց ասենք Հանրապետական կուսակցությունից կուսակցության խորհրդի որոշմամբ իմ գործունեությունը դադարեցվել է 12 տարի առաջ, երբ որ ես Լեհաստանում Հայաստանի դեսպան էի։ Դրանից հետո Հանրապետական կուսակցություն ընտրությունների եմ մասնակցել, քաղաքական պրոցեսների եմ մասնակցել, ոչ մի անգամ դրանցում ներգրաված չեմ եղել։ Ոչ։ Այնուամենայնիվ կապվում եք իրենց հետ եւ Այսինքն ինչի է, ես կապվում եմ, բանը չի կապվում, Բագրատյան Սերգեյը, որը ՔՊ-ի հիմա մինչև 50, ինձնից առաջ ինքն է եղել Վայոց Ձորի մարզպետ։ Չէ, ներողություն, շարժման, մեր ձևով շարժման մասին է խոսքը, սա նոր ուժ է, մասնակցում է ընտրություններին եւ նոր խոսք է բերում։ Եվ գիտեք, մեր հանրությունը նաեւ պառակտված է երկու մասի՝ նախկիններ եւ ներկաներ։ Նրանք, ովքեր նախկինների հետ կապ ունեն, դատապարտվում են, քննադատվում են։ Հիմա դուք որպես նախկին իշխանության ներկայացուցիչ միացել եք մեր ձևով շարժմանը, Սամվել Կարապետյանի թիմին։ Այդ առումով դուք որքանով կարող եք նպաստ բերել այս ուժին։ Ուրեմն Թողեք, թող պատասխանի, դուք կտաք ձեր հարցերը։ Շատ լավ։ Այդ ես ոչ մի շտամպերով չեմ մտածում։ Այսինքն, եթե որևէ մեկի գլխում կա բանաձևեր, որ կան նախկիններ, ներկաներ, թե ինչ բան է նախկիններ, ինչ բան է ներկաներ, նույնիսկ այդ ասողները չեն կարող բացատրեն, ես իրանց տրամաբանության, իրանց մտածողության մեջ չեմ տեղավորվում եւ իմ գիտակցությունը չեմ տանում տեղավորում այդ ստանդարտ մտածողության մեջ։ Ես ժամանակին կրթություն եմ ստացել, աշխատանքային գործունեություն եմ իրականացրել, այդ թվում նաև պետական բարձր պաշտոններ եմ զբաղեցրել եւ պաշտոնները զբաղեցնելուց իրականացրել եմ բարեխղճորեն իմ պարտականությունների կատարումը։ 2020 թվականից ես փողոցում բոլոր հնարավոր ընդդիմադիր շարժումների մեջ ներգրաված լինելով մասնակցում եմ Նիկոլ Փաշինյան իշխանությունից հեռացնելու ջանքերին, նպատակներին։ Հիմա ես տեսնում եմ, որ ամենամեծ հնարավորությունը այս պահին ունի Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ նախաձեռնությունը եւ ես ինքս պատրաստակամություն եմ հայտնել իմ ջանքերը ներդնել այս գործընթացին հաջողության հասնելու Պարոն համար։ Ղազարյան, բայց ասում են հենց ձեր միանալը եւս մեկ անգամ փաստում է, որ ուժը Ուժեղ Հայաստանի մասին է խոսքը, կապված է նախկինների հետ եւ որպես ապացույց, օրինակ, միացաք դուք։ Ասում են, ասեք ով է ասում, ինչը։ Հիմա օրինակ երեք Դա հա, ՔՊ-ական, դե ՔՊ-ականների ասածների մարդ ուշադրություն կտա։ Դա հիմա Պետրոս Ղազարյան ասածին նորմալ մարդ ուշադրություն կդարձնի։ Հիմա ես հազարավոր երեք մեկնաբանություններ, կարծիքներ, ոգևորություն եմ լսել հենց այս նախաձեռնությանը իմ միանալու համար, էդ էլ են ասում։ Որ ասում են, որ շատ լավ է, որ ընդդիմադիր դաշտի բոլոր գործիչները մի կողմ են դնում իրենց ամբիցիաները, մի կողմ են դնում իրենց պատկերացումները եւ ազնվորեն նվիրված կերպով մասնակցում են այս շարժմանը Պարոն Ղազարյան, հաջողության հիշում եք, տանելու մի համար։ հայտնի արտահայտություն ունեք, ասում եք, ես միակ քաղաքական գործիչն եմ, որ հանրահավաք է կազմակերպել եւ միայն ինքն է մասնակցել։ Այո։ Ինչ նկատի ունեիք։ Ինչ նկատի ունեի, որ Որ ձեր կազմակերպած հանրահավաքին որևէ մեկը չի մասնակցել։ Այդպես բան եղել է։ Եղել է նաև, որ ես օրինակ 2022 թվականի օգոստոսի 23-ին հրավիրել եմ հանրահավաք, դրան մասնակցել է 5000-ից ավել մարդ եւ դա էլ է Հայաստանի պատմության մեջ ամենամեծ հանրահավաքը, որի նախաձեռնող ելա մեկ քաղաքացի, դա էլ է եղել։ Դուք այնուամենայնիվ հաջողություն տեսնում եք Սամվել Այո, ես վստահ եմ, Սամվել Կարապետյանը ազնիվ հայրենասեր մարդ է, ուժեղ անհատականություն է, եւ ես վստահ եմ, որ նրա առաջնորդությամբ մենք ունենալու ենք մեծ հաջողություններ եւ դա միայն իմ վստահությունը չի։ Այդ հարցում ամենամեծ վստահություն ունի Նիկոլ Փաշինյանը, դրա համար էլ վախեցած է, դրա համար էլ մարդուն պահում է անազատության մեջ, չէ՞, դրա համար էլ պահում է հիմա տնային կալանքի ռեժիմ, մինչեւ հիմա բանտային։ Սամվել Կարապետյանը խո հանցանք չի գործել։ Պարզ է ինքը ընդամենը վախենում է Սամվել Կարապետյանից։ Իսկ թե ինչի է 5 տարվա մեջ իր վախերը տենց, հա, հիշեք, ասեք 2021 թվականին ինքը մի հատ ցես բարձր ինքնագնահատական ուներ, չէ՞, իր մասին, տես բարձր կարծիք ուներ, ասում էր, որ ինքը իբր Չոբանի շուն է։ Հիշում եք, որ ասում էր գելխեղդն եմ, դե գելխեղդը Չոբանի շունն է։ Հիմա 5 տարվա ընթացքում թե ինչի է եկել դառել տուզիկ, էդ էլ հələ։ Պարոն Ղազարյան, ամեն դեպքում Փաշինյանը ունի աջակցություն դրսից, տեսանք, որ նաև Եվրախորհրդարանի հարթակը օգտագործվեց հիբրիդային գործակալների դեմ պայքարելու համար, տեսանք, որ այո, աջակցող խոսքեր եղան։ Այս կոնսենսուսի պայմաններում ընդդիմությունը ինչ շանսեր ունի։ Եթե Նիկոլ Փաշինյանին դրսում աջակցում են, թող ինքը գնա դուրս, իրան աջակցեն, որտեղ որ իրան աջակցում են, թող ինքը այնտեղ էլ գնա։ Եթե իրան Ադրբեջանում են աջակցում, թող գնա Ադրբեջան։ Եթե Թուրքիայում են աջակցում, ոնց որ Հաքան Ֆիդանը հայտարարեց իրան, թող գնա որտեղ հայ ժողովուրդ իրան չի աջակցում։ Որովհետև ինքը ինչ եկել է իշխանության, հայ ժողովրդին բերել է 7 տարվա մեջ 7 պատերազմ բերած մարդը, հիմա խաղաղության բանը, քարոզիչ է ձևանում։ Այսինքն լեգիտիմացրել են ինձ տված ձայներով։ Ոչ մի տես բան չի եղել, ինքը իշխանազավթում է իրականացրել մշտապես ապօրինի կերպով, ինքը հայ ժողովրդի վստահությունը չի վայելում, հետևաբար ինքը հայ ժողովրդի իշխանությունը իրացնելու իրավունք չունի, ինքը ապօրինի է պաշտոնավարում եւ պետք է հեռացվի իշխանությունից մեկ օր շուտ։ Դուք շարունակելու եք ձեր հեղինակային հաղորդումները, մասնավորապես ուզում եք Պետրոս Ղազարյանը շատ կհետաքրքրի, իր հետ հաղորդումը շարունակելու եք։ Անպայման, ամեն երեքշաբթի եւ ամեն ուրբաթ ժամը 23:00-ին տեսանյութերը հետո YouTube-ում պահպանվում են։ Գիտեմ, որ Պետրոս Ղազարյանի ամենասիրած հաղորդումը, դե շատերն են սիրում, ինքն էլ է սիրում այդ հաղորդումը։ Ինքը հիմա այս արդեն նկատել եմ, որ հանրայինում մնացել է հիմնականում այդ հաղորդման համար, այսինքն ապրանք է բերում, որպեսզի մատակարարի Ղազարյան versus Ղազարյան նախագիծը ստեղծելու համար։ Ոչ, ես դժգոհ չեմ իրանից։ Դժգոհ, մեկ-մեկ է, այտենց անկապ հյուրեր կանչում, բայց հիմնականում նորմալ է։ Դուք նաև իմպիչմենթի գործընթացին էիք կողմ, որպեսզի այն կայանա ազգային ժողովում։ Հիմա շարունակելու եք նույն կերպով աջակցել այդ նախաձեռնությանը։ Անպայման, իմպիչմենտը Դե ինչպես որ սահմանադրությամբ է գրած, այսինքն վարչապետին անվստահություն հայտնելու իրավունք ունեն ազգային ժողովի պատգամավորները, դա շարունակում է մնալ մեր հիմնի օրակարգի գլխավոր հարցերից մեկը եւ մենք մեծ հույս ունենք, որ պատգամավորները կշարունակեն ակտիվ նախաձեռնություն ցուցաբերել եւ այդ գործընթացը հասցնել ավարտին։ Սա այս պրոցեսների հետ բացարձակապես ոչ մի կապ չունի։ Ավելի քիչ է մնացել այդ ընթացքում կհասցնեք։ Իմպիչմենտը կարելի անել մինչեւ վերջին օրը։ Դա սահմանադրական որևէ սահմանափակում արգելք այդ իմաստով գոյություն չունի։ Պարոն Ղազարյան, Ուժեղ Հայաստանից ձեր հայտարարությանը որևէ կերպ արձագանքել են իրենց միանալու։ Ով արձագանքի։ Ուժեղ Հայաստանից, կուսակցությունից։ Ես ինքս եմ հայտարարել, որ միանում եմ ուժեղ, իրանք ինչ արձագանքեն։ Իրենց, այսինքն մինչև իմ հայտարարությունը բնականաբար ես քննարկումներ ունեցել եմ եւ առաջարկել եմ, որ ես պատրաստ եմ միանալ եւ իրենք առարկություն չեն անդամակցում եք արդեն։ Չէ, ես միացել եմ շարժմանը։ Իսկ հետագայում, ասենք, ես որևէ բանակցություն, պայմանավորվածություն, նախապայման, ինձ ինչ կարգավիճակ է պետք, ինչ կարգավիճակ կլինի, քաղաքական պրոցեսների ես ինչ մասնակցություն, որ նման քննարկումներ երբեք չի եղել։ Ես ասել եմ, որ ես իմ ունակությունները, իմ ճանաչումը, հեղինակությունը, չգիտեմ, գործունեությունը բոլորի համար տեսանելի է։ Այս արդեն 2020 թվից YouTube-ում է։ Ես առավոտը տնից երթում եմ YouTube, YouTube-ից գալիս եմ տուն, ուղիղ եթեր է։ Իմ արդեն 5-6 տարի է իմ գործունեությունը բոլորի աչքի առաջ է։ Եվ եթե այդ մարդիկ իրանց թիմում կզգան, որ որևէ հարցում ես պատրաստ եմ օգտակարություն ունենալ, ես պատրաստ եմ անշահախնդրորեն այդ աջակցությունը, մասնակցությունը բերել որևէ քաղաքական պայմանավորվածություն, դերակատարման եւ այլնի վերաբերյալ իմ մասով չի եղել, չի եղել։ Առնվազն իրենք չեն հրավիրել ձեզ, դուք եք պատրաստակամություն հայտնել։ Գիտեք, այնքան բնական պրոցես է այդ ամեն ինչը տեղի ունենում։ Ասեք, հիմա ես անծանոթ մարդ չեմ էլի, որ ինձ հրավիրեն, ասեն բանը, պարզ մարդկային շփումներ անում, ցանկացած բան։ Հավաքում եւ իրենք որոշում են իրենց թիմի։ Չէ, տենց հավաքագրում տենց չկա, ասենք, որ հայտարարություն չեն տվել, էլի, ես կարդամ գնամ։ Հա, ուղղակի աջակից եք։ Այսինքն ձեր հայտարարությունից առաջ քննարկումներ ունեցել եք։ Անպայման, հա, բա ոնց քննարկումներ եմ։ Գնացեք հայտարարություն արեք։ Չէ, ես ասել եմ, ես կարող եմ հայտարարությամբ հանդես գալ, որ ես նույնպես միանում եմ, այդ այսինքն շատ բնական, նորմալ, բա եթե մարդկանց հետ համագործակցում ես, բան չի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Չկան։